հարցի առաջին նախադասությունը կարող եք կրկնել արժանապատվությունը, չէ՞։ Մասին հանրապետականն է, որ պետք է խոսի։ Անպայման։ Հենց հանրապետականն է, որ պետք է խոսի։ Նա չէ, այս պատմության ներերեցումը։ Հայաստանում առաջի անգամ իշխող քաղաքական ուժը իշխանությունից հեռանալով ընդունել է իր սխալները և չխուսափում պատասխանատվությունից։ Երկրորդ, բանակի վերաբերյալ, շնորհակալ եմ Մարտի համար, դեռ ես դրան էլ եմ ուզում անդրադառնալ իմ խոսքում։ Դուք չեք զգացել, որ բանակի նկատմամբ առաջի օրվանից հարձակումներ են գնում։ Պաշինյանի կողմից չեք զգացել։ Հիմա արդեն բանակը դարձրել է իր տիրը։ Գիտեք, երբ առաջին գծից մարտական գեներալներին ու սպաներին, առաջին գծից ծանուցագրերով կանչում են ՀԿՑ-ը, և ինչ որ ակսիոն կապիտանի հավասար աստիճան ունեցողները նրանց սպասաստում են ժամերով, դա ուղղակի ուղղված է բանակի դեմ։ Ավելին, նրա նպատակն է բանակը բերել այն վիճակի, ինչ վիճակի այսօր ոստիկանությունը գտնում։ Եվ կրկնում եմ, դա նպատակն է, այլ ոչ թե դա գալիս է, ինչպես ասում են, անփորձությունից։ Գիտեք, բանակային կան նուրբ օրգանիզմ է, որ բանակի պետք է հասկանալ, ինչ ես անում, իսկ դասալիկների կառավարությունը դա չի կարող հասկանալ։ Վերջ 16 թվականից հետո իրավիճակը այնքան է փոխվել դեպի լավը առաջին դիտում, որ համեմատել ուղղակի չի կարող։ Դե ես շատ հաճախ եմ լինում առաջին դիտում, շատ հաճախ, և անընդհատ իմ փոփոխությունները արդյունքի առաջ։ Համարել այդ ամենը բավարար, ոչ մի դեպքում չի կարող։ Հիմա 100 հեկտարի մասին ես ասել եմ, երևի շատ եմ ասել, մի անգամ էլ կրկնեմ, այն ինչ տեղի ունեցավ ապրիլյան 4 օրերին, դա մեծագույն կրկնում եմ, մեծագույն մեր կողմից նվաճում էր, որտեղ կանգնեցվեց մի ահավոր ծրագիր։ Այդ ծրագիրը մինչև հիմա կարծում եմ դեռ կա։